ամենաանընդունելին կնոջ նկատմամբ բռնությունն է։ Ձևավորել այն կերպարը կնոջ, որ կինը պիտի լինի համեստ, այսինքն շատ բաների վերաբերյալ չխոսի, քանի որ դա ամոթ է։ Որոշակի ղեկավար պաշտոններից սկսած արդեն գենդերային համամասնությունը կտրուկ փոխվում է ի վնաս կանանց։ Ստացվում է, որ տղամարդը ուժեղ հավոքին է թույլ, իսկ երբ որ կա ուժեղ ու թույլ հասկացություն, ուժեղը երբեմն որոշում է թույլի փոխարեն ու համարում է, որ դա ճիշտ է։ Կնոջ տեղը խոհանոցում է, իսկ տղամարդը հարցերը որոշում է եւ վաստակում է, իսկ ով է վաստակում է, ով բերում է փողը, նա էլ պատվիրում է երաժշտությունը։ Այստեղ կինը տիկնիկի դերում է այդ նույն շքեղության մեջ, առանց որևէ իրավունքների, առանց որևէ սեփական նպատակների։ Շատ ուզում են հենց աղջիկներից ազատվել, հա, որովհետև տղամարդը ուզում է, որ իր ժառանգությունը փոխանցի որդուն, ոչ թե աղջկան, ու ամենասկզբից արդեն կնոջ նույնիսկ կյանքի իրավունքն է խախտվում այստեղ, քանի որ աղջիկը չի ծնվում։ Երբ որ կինն է պոռնիկ, դա ահավոր մի բան է, իսկ տղամարդի պոռնիկ լինելը ավելի հեշտ է դառնում հասարակության կողմից։ Կինն է թույլ տալիս, որ նրա իրավունքները խախտվեն։ Կինը համակերպվում են իրավիճակին, որը ստեղծվել է։ Կինը ման չի գալիս ելք, կինը համարում է, որ ինքը թույլ է, ինքը պետք է հարմարվի, որովհետև այդպես միգուցե նրան ասել է նրա մայրը։ Ավելի հակված էի համարել, որ տղամարդիկ են դրա մեջ մեղավոր, քանի որ մեր պատրիարխալ հասարակության մեջ կանոնները թելադրում են տղամարդիկ։ Իմ կարծիքով դրանց մեղավորը նախ սովետական պետությունն է եղել, ասենց ասած, որովհետև սովետական պետության վարկերն են ձևավորված Հայաստանում։ Շրջապատի գործոնը կարծում եմ ամենամեծ խոչընդոտն է, որպեսզի կինը դուրս գա այդ սահմաններից եւ ճչա իր խախտված իրավունքների, իր չստացված կյանքի մասին։ Նախկինում ուրիշ ձև էր, այսինքն հայրիշխանությունն էր, հիմա փոխվել է ավելի շատ, այսինքն մայրից ծենել է հանդիսում, այսինքն մայրից կարծիքն հաշվի առնում։ Իսկ դա ինչի դենց եղավ։ Իմ կարծիքով, որ հատիկ-պապիկ չեն կապվում դրա համար։ Ամեն մեկը իր մեջ հա որոշի ինչ ձևի ընտանիքն այն ուզում, հասարակությունը կսկսի ինչ-որ մի ձև հաշտվել դրա հետ։ Պետությունը ամեն դեպքում այդ հարցը պետք է լուծի պետությունը։ Կարծիքով ամենագլխավոր կամ այս սկզբից իրանց իրավունքներով պայքարեն, որ տղամարդկանց ներկայացնեն դրա մեջ։ Ինձ թվում է պետք է դուժած կողմը պայքարել սկսի։ Քանի որ տղամարդկանց համար սենց տենց լավ է, արդեն լավ է։ Ասենք կանայք դուք պիտի մտածեք ձեր իրավիճակը շոթկելու համար։ Ձեզ կօգնեն լիքը տղամարդիկ, ես համոզված եմ։ Ու ֆեմինիստ առաջին հերթին պետք է լինի տղամարդը, որպեսզի լավ լինի։